մեզ ինչ երկեր երկում ամբարձում Դե ոնց է տենց ռեպով սկսեցի հետո իտալերեն մտա վերջում էլ ինչի բրդեով ավարտեցի Ինչ Սկսի Երկրորդ մոտորացկային վար Դմբո Յո, յո, դմբո Իշի բրդե Իշի բրդե Իշի բրդե Յո, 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 դմբո Յո, յո, դմբո Եսի չեն կարում չեն տեսնում ձեր ձերքերը գնաց Ավեք լագարդը մոտ տանտնու զարիվոն ու վալա Ishi, but then...